Բարև ձեզ Արցախի հանրային հերոստատեվության եթերում օրա կարգն է օրա կարգում Արցախում արդեն շուրջ 1 տարի ամենա քննարկվող թեմաներից մեկը Խոսքը 2020 թվականի պատերազմի ժամանակ իրենց պարտականություններում թերացած անկան պատերազմի ժամանակ Արցախից դուրս եկած պաշտոնյաների մասին է որոնց առնվազն մի մասը պատերազմից հետո վերադարձել է եւ վերականգնվել նախկին պաշտոնում այս թեմայով ամենաթարմ նորությունը շփափա սկզբի Մարտունի քաղաքում կազմակերպված բողոքի ակցիաներ Թեմայով շրջ Resource-ս զրուցելու ենք Մարտոնոց շրջան վարչակազմի ղեկավար Էդիկ Ավանեսյանի եւ Վարանդաշին ընկերության տնօրեն Արթուր Մուսալյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալություն զրույցի իրավելը ընդունելու համար։ Ճիշտ ասած, շնորհակալություն հրավերի համար։ Ճիշտ ասած, հանդիպմանը հրավիրել են այդ ակցիայի այլ մասնակիցների, NAEV կոնկրետ, այսպես ասած, շահառուների, բայց ստացված այնպես, որ զրուցելու ենք երեքով։ Սկսենք ամենասկզբից։ Մարտունին 2020 թվականի պատերազմի սկզբում հերոսական դիմադրություն ցուց տված բնակավայրերից մեկն էր։ Կարծես այս թեման ամենակիչը Մարտունիում ուն պետք է շարժանարվեր, բայց արի ուտես որ բողոքի ակցիան հենց Մարտունի քաղաքում կազմակերպվեց։ Ինչո՞ւ։ Ահա ուրեմն ու սկսեմ հենց սկզբից, նոյեմբերի 22-ին Մարտունի քաղաքում քաղաքապետարանով դեղի ունեցավ հորդակություն։ Արցախի Հանրապետության նախագահի գլխավորությամբ որտեղ քննարկվել են հետպատերազմյան շրջանում իրականացվելիք ծրագրերը, ինչպես նաև այնտեղ հարցե բարձրացվել հարց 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 այն պետական պաշտոնյաների վերաբերյալ հետագայում ընդունվելիք որոշումները, որոնք չեն կատարել իրենց ապարտականությունները պատերազմի ժամանակ եւ հոգել են Արցախի Հանրապետությունը։ Նախագահի, այսպես ասած, բանավոր ցուցումով ասված որ նման պաշտոնյաները մտեած այդ վեն բարչակազ պաշտոններից նախկին բարչակազմի ղեկավար Արադ Մելքումյանը նախագահի ժամանակ խնդրեց լրիվությամբ ուսումնասիրելու եւ համապատասխան որոշումներ կայացնելու համար Ա, այդ ժամանակը ստացավ եւ որոժ ժամանակ անց արդեն համապատասխան ստուգումներ իրականացնելուց հետո նման պաշտոնյաների մի մասը հենց իրենց ազնական դիմումների համաձայն ազատվեցին պաշտոններից իսկ մեծ մասը ворչակազմի ղեկավարի կարգադրությամբ նշեմ որ այն ժամանակ և, իմ դերեկություններով շրջաճակազմում չկան աշխատակազմի ղեկավար եւ կարգադրությունը որը կայացրել է շրջաճակազմի ղեկավարը հենց հիմքը հանդիսացել դրյալ պաշտոնյաներից պաշտոնից ազատելու համար որը եւ քննարկման առարկայ է դարձել դատարաններում եւ դատարաններում չի քննարկվել հենց փաստը ինչի հիմնարար են ազատվել այդ աշխատողները այլ այն կարկադրությունը որի հիմնարար ազատվել են դատական գործերին անդրադառնալու ենք բուն ակցիայի մասը մի փոքր խոսենք ովքեր էին այդ ակցիայի կազմակերպիչները կարելի է ասել հիմնականում այդ թեման դեկտեմբերի 30-ի շոշափում էր եւ կոնկրետ կազմակերպիչներ չկային ինքնաբուխ կարելի է ասել հավաքեր հիմնական պահանջը վերաբերում էր նրանց որ որոշ պաշտոնյաներ ովքեր դիմել էին դատարան դատարաների ուճերներով վերականգնվել են եւ պետք է վերականգնվեն նույն պաշտոններին եւ ստանային պարապուրտի գումարներ որինvoor որ, որ, եւ համաձայն չեմ ես որինvoor եւ համաձայն չեմ ակցիայի մասնակիցների հիմնական Մի քիչ դժվար է պատկերացնել որ առավոտյան ժամ 8:30-ին հնարավոր է ինքնապոխ մարտիկ հավաքվեն, բայց ամեն դեպքում ամենա այսպես ասենք ներկայացուցչական կազմը վարանដաշին ընկերությունից է, պարոն Մուսայելյան։ Որը ղեկավարում եք դուք։ Ես ոնց որ մշեց պարոն Ավանեսյանը մի քիչ առաջ մեր ընկերությունում էլ կա մարտիկ, որոնք որ ազատ վերեն աշխատանքից իրասպարտականությունները Անհարգելի պատжаրով ողջունելով երանալուդ պատжаրով մեր ընկերության կոլեկտիվի մի մարթուպես ի մի մարթուպես դեմ եմ որเปզի այդ մարթը նորից ընդունել ու աշխատանքի մի տարի անց ոնց որ ասում են ես սպասում եի որ կարող է որ ասում է ժամանակ գտնի որ վերկեր լավանա բայց ես դիմել եմ կոլեկտիվին կոլեկտիվը էլ է մի մարթուպես դեմը որเปզի այդ մարտը այդ հերրացված պաշտոնից անձնորից վերակաղնուի աշխատանքի ու մենք դիմել ենք մեր շրջարշակազմի ղեկավարին ոչ թե մեր շ... որเปզ շրջարշակազմի ղեկավարը մեր ժամանակ որเปզ մեր աշխարազորի հրաամատարին պատերազմի ժամանակ դիմել ենք որเปզի փորձենք հարցին լուծում տանք որเปզի արդեն մարտիկ խոսում են որ դիմեն գրելու աշխատանքից հեռանալ կործադուլ են կանելու որպեսի հետագայում շարժանում SPC դժվարությունների ար արצב չկայինք որտեղ իմ կարծիքով հնարավոր չի ես չեմ ուզում շփոթանցացե համայն այլ հնարավոր չի վարանտաշին ինկերությունը մի օր երկու օր չաշխատի քանի որ կոնկրետ մարդ ու կոնկրետ անձի մասին ենք խոսում նաև այսպես ասենք հակառակ կողմից են նա արդյոք այդ անznավորությունը ու մասին խոսում եք ինքը զորահավակի յենթակայեր զորակոչվել է, բայց չի մասնակցել եւ այլ եւ այլը, այսինքն արդյոք ինքը որպես անձնավորություն պաշտոնյա պետք է ինչ-որ մի բան աներ, բայց մի կողմից ունենք զուտ հայրենասիրությունը, զուտ որ հայրենիքի համար բոլորը սպարտավոր են, սա անելն է, անել զուտ իր պարտականություններից բխող եւ իր tarixի ու կառկավիճակի բխող ինչ-որ բաներ պետք է արվեր, որ այդ պաշտոնյան չի արել։ Այդ պաշտոնյան մեր ընկերության գլխավոր ճարտարագետն է։ Արտուր Զարգարյանը իր տարիքը ինքը 59 տարեկան է, այդ այսինքն ապետյազմի ժամանակ, այդ տարիներ ու ինքը միևնույն ժամանակ զբաղեցնում էր կոմունալ տեխնիկական ծառայության, քաղապաշտպանության շտաբի պետի պաշտոնը։ Այսինքն, եթե այսօր մենք համապատասխան փաստաթղթեր կամ քննություններ չեն կարող ներկայացնել դատարան։ Դա մի տեղ էլ իրա գործներ, որ ինքը պիտի մնար իրա տեղը ու կազմակերպեր այդ, այդ աշխատանքները։ Ու ինքը համաձայն մեր քաղպաշտպանության պլանի, ապա դեռ մի ժամանակ մեր համար առաջի կարևոր օբյեկտներից մեկը մեր ջրամբարներն է, որ պիտի մենք սпасարկենք ամոթանգությունը մոստիկանության հետ կազմակերպենք այդ ջրամբարների իրավուրա այդ, այդ, այդ պարտականությունները ջրամբարների հերթապահություն մենք զորամասից зенքեր ենք ստացել կապի միջոցներ ինքը կազմավորել է այդ գրաֆիկը այդ հերթապահություն ու թողել է հերթապահությունը ու վերացել ոչ հերթապահություն այդ այդ, այդ, այդ հերթապահությունը կազմակերպող մարդիկն տեղակերել այսինքն որ պետք է գար հերթափոխը այդ մարդը արդեն էլ տեղում չի եղել ոչ էլ ես եմ եղել տեղում այդ պատասխանատու գործը ཐողելը ու եթե տարիքի մասին է խոսքը գնում ես նշեմ մեր հիմնարկում կար ավելի տարիքով մարտիկ, այսինքն 62 տարեկան մեր գամոսափարյանը որ 3 անգամ վիրահատություն տարած այդ մարդը մի րոպե չի ཐողել թող, մեզ մենակ Կազմակ, կազմակերպում ենք միասին ժրամատական արման այդ խնդիրները, այսինքն գիտեք ոնց հոսանք չկա, դիզելե ինկայաններ են տեղադրում, դիզելե ինկայաններով ժրամատականում են քիրականացում եւ մնացած աշխատանքները։ Մի քիչ ես չեմ ուզում ուր մեր կատարած աշխատանքները ես ներկայացնեմ։ Կատարել ենք, են ինչ որ մեր պարտականությունների, այսինքն կոնկրետ քաղապաշտպանության պլանից դուրս ահագին արխատանքը կատարել թվակա դրա մասին մեր ղարոնավանեսյանը մեր նյياز որ ներկայացիչն է Սոսոգոմյանը պատերազմի ժամանակ ու պատերազմից իննադաթարից հետո ինքն է իր լիազորությունները թողնելուց հաճոկ շնորհակալություն եմ հայնել մեր ընկերանու մեր կատարած աշխատանքի համար ինչու որոշվեց ակցիան հենց շրջվածաշկազմի դիմաց անել իվերջո ակցիան ու են այնտեղ այն շենքի դիմացումից բողոքում են սովորաբար այս դեպքում էլ акցիան շրջվարշակազմի դիմաց էր ընդཐادرվում է որ բողոքում է շրջվարշակազմի աշխատանքի շրջվարշակազմի ղեկավարից ասենք sense ընկերության կոլեկտիվի անդամների կարծիքներն էր որ մի անգամ գնանք հանդիպենք որ պեսի մեր ձայնով sense ասած մի քիչ ավելի բարձր ձայնով մտիքանանք այդ հարցին կամ եսim այդ միտարիա դատան որոշումալ ընդունել դա կար արտեն առաջացյանի առաջ դատաոճիվ որին որ համաձայն չէ մեր կոլեկտիվը ու կարwise խոսքերով չկարանամ ներկայացնելem ինչ աշտյանի չի համաձայն ես շատ մեغمեմ խոսում որ ասում եմ համաձայն չի կա շատ վատ, վատ, վատ մտադրվածություն կոլեկտիվի անդամների կողմից որเปզի հետագա հետագա ասում հետագա խնդիրները արդեն չկայինենք գոնացենք հատկային։ Պարոն Ավանոսյան, դատարանի որոշումներով աշխատանքում վերականգնվելու օրինակներ շատ ունենք շրջանում։ Շատ խոսեցինք 01 դեպքի մասին, 01 անկերության մասով, բայց փորձենք թեման օնլայնել։ Ու նաև ըստ երևույթին Ձեր որոշումներով աշխատանքից ազատված մարդկանց աշխատանքի վերականգնելու թեման ի՞նչ է օրակարգում։ Ու իmkoghmitz Այս դուց մարդ չկա, տվյալ մարտի կազատվել են նախկին ոչխակասյագի եկավարի կարկադրությամբ այս բյուդրությամ կա արդարացված դատավճիռներ, վեց ու գերաբերալ։ Եվ ըստ այդ դատավճիռների ի՞նչ պետք է արվի։ Պետք է վերականգնել նախկին աշխատանքի եւ ոչանալ հառապորտի գումարը, առրելի մեծ գումարներ։ Ու, ու խոսքը ինչ պաշտոնյաների մասին է։ Արանդին փողակների տնօրենների դպրոցի տնօրենների եւ այդ մարտիկում աշխատանքից ազատել են հիմա դատարանի որոշում կա վերագանքնելու մասին հարցը կկրկնեմ բայց այս դեպքում երևի յուրական ճուրի իր պատմություն ունի նրանք զորահավաքի յենթակայ էին նրանք ունեին ինչ-որ պարտականություններ որ չեն արել նրանք բոլորը եղել են արանդին փողակների տնօրեններ ասինքան հանդիսացել են տובել պահակների քաղպաշտանության պետեր օբյեկտների պետեր եւ դրանց վերաբերալ փաստաթղթերը արդեն ուղարկվո՞ծա համապատասխան իրավապահ մարմիններին, հարուցվածակրյական գործեր, քրյական գործերի նախաքննության ընդհանձքում այդ հայայում ինչ որոշումներ կընթանում ենք տեսնանք։ Այսինքն դատարանի որոշումներից հետո նորից լրացուցիչ թղթերը կամ գործերը ու ուղարկվել են քննության։ Այո, կոնկրետ զբաղեցրած քաղաքապաշտպանության ժամանակ զբաղեցրած քաղաքպաշտպանության շտաբներին ընդգրկված անձինք ովքեր չեն կատարել բարտականությունները եւ ղեկել են արցախի հանրապետությունը հենց այդ փաստերը վերաբերալ փաստաթղթերը ուղարկվածային եւ հարուցվածա քրեական գործեր։ ը տեսեք հակառակ կողմից էլ ասում են եթե կա որոշում թող այդ որոշումը լինի բոլորի հանդեպ հավասար։ Արդյոք նախագահի բանավոր հանձնարարականը կիրառվել է բոլորի հանդեպ հավասարթե, ըլի մեյորնական, ցերունքական այդ տարբերակն աշխատել պահանջը, կա, ունի, հենց, է։ Իհարկին նման պահնջը միջև այսօրել կա Մարտունի, հենց երեկել նոլից հանդիպումը տեղի ունեցել պատերազմի մասնակից մի խումբ հանձնակազմի հետ, որ կեր այսօրել պահանջում են որ նման վերաբերմունք իրականացվի բոլորի հանդեպ։ Բոլորի վերաբերմունքը պետք է լինի բոլորի հանդեպ։ Եվ հոմադինեմես։ ը կան հակառակա ցույցտվող փաստեր, յենթադրենք x գյուղի տնօրենը դուրս է եկել, իր պաշտոնում է, բայց հարևան գյուղի տնօրենը որ դուրս է եկել, արդեն իր պաշտոնում չէ։ դերևս ոչ։ վերականգնում ասներ դերևս չկան։ Այս թեման դարձες դեռ շարունակելու է, բայց այս ակցիայի ընթացքում հնչեցին նաև այլը, այսպես ասենք, մտահոգություններ, մտավախություններ, բուն Մարտունիում կատարվող նաև վերականգնողական աշխատանքների մասին։ Կանևոր վերականգնողական աշխատանքների ակտիվ մասնակիցներից մեկը հենց վարանտաշինն է։ Այդ աշխատանքների գնահատողն է շրջրարժակազմը եւ իր memberName-ները առաջարկում են մի փոքր դրամասին խոսենք։ Հենց կանդրադառնամ Մարտունի Խաղակին, ո՞նց մի ժամանակ եղել է եղել Մարտուն Խաղակապետը եւ այն մարտիկով, որը եղել է Մարտունի Խաղակոմ, շատ լավ կդիտենք ինչ վիճակում է եղել Մարտունին եւ այն հսկայածավալաշտանակը որը կատարվել է Արցախի Հանրապետության Կառավարության Կոմիտեի այսօր տեսանելի է նման եմ, մարդ կան ծավալում եմ Տոգա Մարտունի եւ կտեսնեն ինչ աշխատանք է կատարվել։ Իհարկե առանձին բողոքներ կան եւ այն աշխատանքը, որը պետք է կատարվեր ահագին մեծ ծավալի էր, հնարավոր չէ մեկ տարվա ընթացքում վերացնել այդ պատերազմի հետևանքները մենք ելնելով ենելույենք հետևողական եւ բոլոր աշխատանքներին բոլոր հարցերին տրվելու է համապատասխան համաժեք պատասխաններ։ Գտագա ծառայգրերով կնկրկվեն, ընդգրկված են արդեն հերթացուցակներում եւ կիրականացվեն բոլոր աշխատանքները։ Պարոն Մուսայելյան, ձեր աշխատուժի հերիքում է ինչ մասով եք մասնակցում զուտ այդ վերականգնողական աշխատանքներին։ Վերականգնողական աշխատանքներին մասնակցում ենք տարվա սկզբին կարողացాం որոշումով նախատեսված գումարներով այս տարի մենք 110%-ով 100%-ով կատարել ենք մեր աշխատանքը նախատեսվածից 10%-ով ելավել պատրաստ ենք շարունակել ու հիմնականում ինչ օբյեկտների ուշադրություն դարձում են ենթակառուցվածքներ, թե բնակարաններ եւ այլն։ Ընթանաբես բնակարաններով մենք չենք զբաղվում, մեր համակներում մա, է բարեկարգման աշխատանքները, ճանապարհների պահպանումը, վերանորոգումը, սալապատման աշխատանքները, քաղաքում Մարտունի քաղաքում կամա չապատման, համակرمալաշխատանքները, որը որ, -որ իր ծրագրով, իր պլանով ընթանում է։ Նպատերազմից հետո շատ անկերություններ, այսպես ասենք, խնդիր ունեն աշխատուժի հետ կապված։ Վարանդաշինում իր վիճակը ինչպիսին է առանց շինում հիմնականում այդ խնդիրը կ կայդ խնդիրը հիմնականում կապված է ցածր աշխատավարձի հետ բայց հույսում ենք որ այս տարի աշխատանք աշխատավարձի բարձրացումը բարձրացման հետ այդ խնդիրն էլ կլուծվի աշխատանքներ դեռ շատ ունենք շրջանի վերականնման հողը ստաննավանասյան այո ես կարինչպես նշել եմ որ սկայացավ աշխատանքներ կատարվել են եւ սպասում են այն նման տեմպերով աշխատել 2022 թվականին, ինչ ու չէ նաև մոտոբագայը։ Կա կոնկրետ ժամկետ, որ պատկերացնում եք, որ այս շրջանում պատերազմի թողած այդ հետքերը կհասցնենք վերականգնել։ Մարտոնոս շրջանը ահագին շատ է դժվել եւ կոնկրետ ժամկետներ նշել ճիշտ չեր լինի։ Իհարկե ոչ կոնկրետ ժամկետ նշել չէ, բայց ես համոզված եմ, որ նման տեմպերով շարունակելու դեպքում մեկ երկու տարվա ընթացքում բոլոր հետևանքները կվերացվեն ու ընթացիկել ավելի բարեկարգ ճերմակ ունենանք գիտեք այս թեմայով էլ կան բողոքներ դժգոհություններ երևի դեզել հասած կլինեն օրինակ ասենք այսինչի բնակարանը ժամանակին վերանորոգել են որովհետև ça ունի լավ ծանոտ այնինչ ինը ընդհանրապես վնասված չի եղել վերանորոգել են բայց կողքի դունը կամ կողքի բնակարանը որ վնասված է պատերազմի ժամանակ դեռ հերթացուցակում ներառված չէ կամ եթե ներառված է աշխատանքներ չեն տարվում դեզ հասնում են նման բողոքներ նման բողոքները լինում են կատարում են կնթունելություններ ընթունելություն ժամանակ բոլոր հարցերին տրվում է հստակ պատասխաններ հիմնականում հերթացուցակները կազմված են եւ նորից նշում այթոս կայացավ աշխատանքի ընդացքում մեկ օրում կամ մեկ ամսվա ընթացքում հնարավոր չի օրտները կամ վերանորոգել կամ տանիքները փոխել կամ պատուհան դեռնել իհարկե հերթացուցակը ոնց էլ կազմված լինի հասկանալի է առաջինը ոմանորոգեն երկրորդը ասելու է ինչու ես չէ նման հարցեր կան ձգտում ենք բայց կա որոշակի առաջնահերթություն որը համանվազ է ընդհանրանք առաջին հերթին այս խմբին ենք ներառում երկրորդ հերթին այս խմբին այսինքն դժգոհության ամենակարճ պատասխանը այն է, որ կա հստակ մեխանիզմ եւ գործում ենք այդ մեխանիզմով։ Ուննի այդ մեխանիզմը շրջվարճակազմը։ Այո, հենց ապերած մի հետո բանավոր պայմանավորվածություն աղել, որ հերթացուցակում առաջնահերթությունը տրվելու է, է զորվածների, ընտանիքների, վիրավորների, ապերած մի մասնակիցների, որ ինչպես նաեւ հենց ավելի շատ դժված բնակարաններին։ Նման Եվ ես կզմ կապափամ։ Այո, միան նշանակ, այո։, մի այո. Վերադառնանք նորից մեր զրույցի սկզբին։ Իվերչո այս թեման շարունակելու է մնալ օրակարգում խոսքը պատերազմի օրերին Արցախից բացակայած իրենց պարտականությունները ծերած մեր հայրենակիցներից ոմանց մասին է, ովքեր շարունակելու են ապրել մեզ հետ մեր կողքին։ Ինչպես եք պատկերացնում նրանց հետ աշխատանքը։ Իվերչո Չեք կարող ասել այդ մարտիկ Արցախում չլինեն, հակառակը բոլորին նորից հravirել են Արցախ այդ մարտիկ կամ նրանց մի մասը եկել է, ինչ չէ լինելու հետո։ Лав եկել է աշխատանքին ցանել ենք կամ ինչպես պիտի լինի նրանց հետ հետագա հարաբերությունները։ Կոնկրետ կարող եք նույնիսկ Ձեր ընկերության օրինակը վերցնել։ Այդ մարտուն այդ, այդ մասնակցيتին յենթադրենք հավիրել ենք նորից Արցախ, ինչպես բոլորին, ովքեր դուրս են եկել Արցախից, ասել ենք, երբ եկեք, հիմա եկել են աշխատանքից, հանել ենք հետո։ Կոնկրետ մեր ընկերության օինակով ես ասեմ, որ մենք երբեւեի չենք հասել այդ մարդիկ, որ չկան Արցախ կամ հերան Արցախից, բայց ինտանպես աշտոնս զբաղեցնելու մասին չի խոսքը, եկավար աշտոնս զբաղեցնելու մասինախոսքը ասենք ես օրինակ իմ ինկերության որակ ասեմ մարդ գլխավոր ճարտարագետ իմ արձակուրդի ժամանակ ինքը պետք է նշնակուի հիմնարկի առաջի պատասխանատու, ասենք դոնորինի պարտականությունները պետք է կատարի եթե դիմարկում 100% հիմնարկը այդ մարդին չունտունում կոլեկտիվը ոնց կարելի ապակերացնել այդ հիմնարկի գործնեությունը են հիմնարկի, որ հնարավոր չի, որ մի օր չաշխատի, երկու օր չաշխատի։ Ձեր դրկորոշումը հստակ է։ Բարնավանդեսյան, եթե թեման լայնացնենք, այդ մարդկանց հետ աշխատելու ի՞նչ մեխանիզմներ եք պատկերացնում։ Ի վերջո ոչ մեկին չենք ասելու Արցախից դուրս եկեք, նույնիսկ հակառակը։ Ո՞չ էլ կարող ենք այդ մարդկանց աշխատանքից հանել ու ապրոստի միջոցներից զրկել։ Ինչ որ լուծումներ տեսնում եք, եւ երբ որ սա մեր իրականությունն է, սա միայն Մարտոնու շրջանին չի վերաբերում, թեման արդեն 1 տարուց ավել կա, բայց լուծումը դարձյալ թե չի երևում։ Իհարկե, ցավալի է որ լուծումը չի երևում։ Կամ պետական տարբեր ծրագրեր՝ յոգատենտեսական, մարտիկ ունեն մասնակիցականություններ, զբաղվում կես աշխատանք կգտնեն իմ կարծիքով, բայց խոսքը երբ վերաբերվում է հետական բաժար աշխտոն զբաղեցնելով վերաբերյալ իմ կարճիկով նամակի չպետք է զբաղեցնեն տվյալ աշխատոնները։ Դե ամեն դեպքում դատարանները դեզ հետ համաձայն չեն եղել։ Եվ եթե դատարանի որոշումները չկատարեք, արդեն խնդիր կունենաք նաև դուք, եթե դեռ չունեք, թե արդեն ունեք։ Ումամ խնդիրներ արդեն ունեմ ես։ Դեր եկեմ եւ պատրաստեմ Համապատասխան պատիժ կկրելու եթե հայացություն լինի, բայց ես լինելով աշխարհոսորի հրամանատար, ես բարոյական իրավունք ունեմ։ Դամամարտ կամս վերագանքնամ աշխատանքի, որևէտեր վաղը ես մարտունի իմ ապրելու իրավունք չեմ ունենալու։ Շնորհակալություն զրույցի համար, թեման կարծում եմ ամեն դեպքում մնում է օրակարքում, հուսանք որ լուծումներն էլ գոնե մոտ ապագայում գրուվագածվեն եւ արդեն Խնդիրներ չենք ունենա եւ ոչ մեկս այս թեմայի հետ կապված։ Իսկ այս հանդիպման համար նախատեսել էինք այս քանը օրակարգը եթերում կլինի մեկ ժապատանց։ Մնացեք խաղաղությամբ։